բարի օր ժողովուրդ ջան։ Ուրեմն սենց մի թեմայա, որը նույնն է, ինչ որ եղել է, Փաշինյանի ասած, եթե մենք չընտրվենք, պատերազմա լինելու։ Ես ուզում եմ այդ թեման զարգացնեմ, մարդիկ հասկանան, ինչի համար է դա լինելու։ Եթե ուրեմն Փաշինյանը այս 8 տարվա կառավարման մեջ ինչ է արել։ Արել է մի բան, որը 30 տարվա մեջ չի եղել։ Ինչ է արել։ Ուրեմն անմիջապես Ադրբեջանի հետ սկսել է խոսել պայմանավորվածություններ։ Անմիջապես Թուրքիայի հետ մարդը սկսել է խոսել պայմանավորվածություններ։ Այսօր օրակարգ կա եւ խաղաղության, եւ պայմանագիր ստորագրելու, եւ Թուրքիայով ճանապարհները բացելու, Թուրքիայի հետ սահմանները բացելու, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ դիվանագիտական այդ բաներ բացելու, ամեն ինչ էլ կա։ Այսօր կա օրակարգ։ 18 թվին Նիկոլը ինչ է ստացել։ Ոչ մի բան։ Հայաստանի տեղը Ամերիկա, Ֆրանսիա, Ռուսաստան, եսի մով ասես, ինչ ասես, խոսել է, ու վերջական խոսքը բոլորի ինչ է եղել։ Լրիվ 7 շրջանները հանձնեք Ադրբեջանին, Ղարաբաղում ապրողների կարգավիճակի հարցը կլինի հետո։ Դրանից բացի 30 տարում, եթե ուրիշ բան եղել է, ինձ կողեցեք մատներդ աչքս, ասեք այս բանը դու բաց ես թողում, եղել է, այս հենց ուրիշ պայմանավորվածություն է եղել։ 30 տարում թե Ամերիկան, թե Ռուսաստանը, թե Ֆրանսիան Հայաստանին ասել են 7 շրջանները հանձնում եք, Ղարաբաղի հարցը նապատում, հետո կորոշեն ոնց անեն։ Ուրիշ բան եղել է։ Այսօր Հայաստանում կա ամեն ձևի պայմանավորվածություն եւ Ադրբեջանի հետ, ինքն էլ առանց որևէ մեկի, առանց միջնորդների, եւ Թուրքիայի հետ, բոլորի հետ, աշխարհի եւ Ամերիկայի հետ, եւ Եվրոպական խորհուրդ, եւ Ռուսաստանի, բոլորի հետ Հայաստանը անձամբ ինքը խոսում է։ Հիմա ժողովուրդ ջան, ասում են պատերազմա լինելու, չէ՞։ Փաշինյանը որ ասում է հավատացեք։ Հիմա այսօր ամբողջ ընդդիմադիր դաշտը դրանք ուզում են նորից իշխանության գան։ Ինչ է կատարվելու։ Ալիևը կամ Թուրքիան նրանց հետ խոսելու է ու ինչ լեզվով է խոսելու։ Նա պարզ էլի ժողովուրդ ջան, հասկանանք։ Ինչ լեզվով է խոսելու նրանց հետ։ Ալիևը ասելու է, հա լավ, Սերժ Ազատից կամ Ռոբերտ Քոչարյան կամ եսիմ Սամվել Կարապետյան, հա լավ է, դուք ուժեղ տղեկ եք, ես ձեզանից վախենում եմ, ես ձեզ հետ արդեն ուրիշ լեզվով խոսեմ, ինչ խոսել եմ Փաշինյանի հետ հեչ, հա բերեք թազա ոնց ուզում եք հենց էլ ես անեմ, էլի չէ, Ալիևը տենցա չի ասելու։ Հա դուք ուժեղ տղեկ եք, գալու եք, Ալիևն էլ ձեզ հետ տենցա խոսելու, չէ։ Իսկ եթե Փաշինյանը չասի, ես ձեզ ասում եմ, նա միանգամից ուժային հարձակվելու են Սյունիքի վրա, էդի 100% համոզված եմ։ 44 օրյա պատերազմին էլ, ժողովուրդ ջան, ինչի համար եմ 100% համոզված։ Խաղաղության ժամանակ Ամերիկան մեր կողքն է, Եվրոպան մեր կողքն է, բայց պատերազմի ժամանակ չի լինելու, նրանք լինելու են Ադրբեջանի կողքը։ Ոնց որ 44 օրյային են եղել։ Նրանց կողքն են եղել։ Մեր կողքը, մեր ամբողջ սահմանները 4 գոլը օթով բանով լրիվ փակել են, նույնիսկ Վրաստանը։ Լրիվ փակել են մեր համար, բայց նրանց համար ամեն ինչը բաց է եղել։ Ամեն տեղից օրական 10-20 ինքնաթիռավայրի տրանսպորտի Ադրբեջան նստելու սեղնել նրանց ժամանակ, թե Ռուսաստանից, Բելարուսիայից, թե Իսրայելից, ամեն տեղից։ Իսկ մեր մոտ լրիվ փակել էին, նույնիսկ Վրաստանի օդը, որ օթով հանկարծ ինչ-որ բան չկա։ Հիմա դուք ուզում եք, որ այդ մարդիկ գան ու Ալիևը միանգամից պատերազմ չհայտարարի, թե խաղաղության պայմանագիրը գրած, ամեն ինչը մանրամասն ասած, թաթին դրած, որ ուրիշ իշխանություն գա այդ ընդդիմադիրներից, Նիկոլը դնի նրանց թաթին ասի, դե էսա խաղաղության պայմանագիրը, այս կետերը կպաշտպանեք, որ Ալիևը չկռվի ձեզ հետ։ Ալիևը անմատ էս բան ասել է, պայմանագիրը ընդունել խաղաղության, ոչ մի բան էլ չի ընդունել։ Ամբողջ աշխարհն է սպասում այս ընտրություններին։ Այսօր այդ Սերժ Ազատից, եսիմ հիմար բաներ են խոսում։ Արա, դուք բոլորդ էլ, Սերժ Ազատիչ, թե դու, թե Քոչարյանը,
Դուք թաքուն տեղերը ուրախանալու եք, որ Նիկոլը ընտրվի։ Միջև հիմա նրա ապրածն եք։ Նիկոլը չլներ դուք մի չկայիք։ Սերժ Ազատիչ ես իմ ինչ էր ասում։ Հեռացնենք, ես իմ ոնց, ես ընդդիմությանն եմ միանում իմ ձայները։ Արա, այդ գլխիդ տված, քեզ մտամ ձայն ունես։ Մի Աշոտյանա, մի Շարմազանով էլ երկու ձայն են տալու քեզ։ Դրանից ավել քեզ ձայն ունես, մեկ էլ քո ձայները տալիս ես ընդդիմությանը։ Ես ընտրության ժամանակ կտենակ։ Քոչարյանը կհավաքի մի 3-4 մաքսիմում Սամվել Կարապետյանը կարող է մի 8-10 հավաքի։ Էդել նրա պատճառով, որ նա իշխանության մաս չի կազմել, բայց իշխանության հետ է եղել միշտ, դրա համար ժողովրդի մի ինչ-որ մաս նրան ձայն կտա, բայց Սամվել Կարապետյանը վարչապետ չի դառնալու, դե նարեկ աբանա մի քանի հոգի, մի 7-8 հոգի կմտնեն խորհրդարան էլի եւ վերջ։ Կնայեք ոնց կլինի, ամբողջ աշխարհն այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողքին կանգնած, դա իմ ասելով չի, դուք բոլորդ էլ տենում եք։ Միայն Նիկոլ Փաշինյանն է, որ բոլորին ձեռք է տալի, ես չեմ ասում, ես ժողովրդին։ Ես ժողովրդին չեմ ասում, ամբողջ աշխարհին, բայց նրանք ինչ որ մեկի ձեռք տալիս են, կա աշխարհում մի հատ ուժ, որ ասի, մենք կուզենք այդ ընդդիմադիրները գան, մի հատ երկիր, ասեք մի հատ երկրի անուն, ես մեկի անունը մենակ չտակ։ Սրա անունը չտակ մենակ։ Կա մի հատ երկիր աշխարհում, եվրոպական լինի, ազիական լինի, եվրասիական լինի, ամերիկական կոնտինենտից լինի, կա մի երկիր, որ ասի, չէ, Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, պետք է ընտրվեն այդ ընդդիմադիրները, գան Հայաստանին փրկեն։ Եթե կա այդպես մարդ ասեք, այդպես երկիր կա ասեք։ Սա էս ընտրությունները, բայց իրանց մտքում սաղ էլ ուրախ են լինելու անձամբ Քոչարյանը, անձամբ Սերժ Սարգսյանը, то նույն Դոդը, Ծառուկյանը, Սամվել Կարապետյանն էլ ուրախ լինելու։ Այսօր ես երկրում, որտեղից ես խոսում եմ, մի հատ մարդ էլ ձայն չի կարողանում բարձրացնի։ Ինչերից եք խոսում։ Մի հատ մարդ չի կարող ստե ձայն բարձրացնի։ Ես 100% վստահ եմ, որ Սամվել Կարապետյանը ստեղ մի հատ ֆոկուս է կատարվում, որ Սամվել Կարապետյանը Հայաստանում է։ Այսքան բան է, ես վստահ եմ, որ շոու է։ Ու հետո ասենք Նարեկ Կարապետյանին բանին էլի ես մի բան եմ ուզում ասեմ, ուժեղ Հայաստան, ուժեղ գալու ենք, սենց ենք անելու, նենց ենք անելու, այդպես բաներ եք ասում, բան եք անում։ Տղա ջան, իշխանության որ գալիս են, իշխանության համար, գիտես ինչքան երկար են պայքարում, որ գալիս են իշխանության։ Եթե Քոչարյան ու Սերժ Սարգսյանը բանը ըստ եկել են Հայաստանում իշխանության, դա Ղարաբաղն է եղել պատճառը, Ղարաբաղի պատերազմն է եղել պատճառը, դրանք էլ ընդեղի լիդերներն են եղել։ Թեկուզ այդ պատերազմը հաղթել է Հայաստանի քաղաքացիները եւ աշխարհից եկած տարբեր տեղերից, ամեն տեղից, Ֆրանսիայից, Ամերիկայից, Ռուսաստանից, ամեն տեղից էլ եկած տղեկ են եղել։ Նրանք են հաղթել այդ պատերազմը։ Դրանց էլ բերին Հայաստան, որը իբր ավելի ուժեղացնեն, բայց դա մտածված բերին, որ Հայաստանը քայ են ընդհակառակը։ Թուրքերը, ռուսները, եթե մի բան են պլանավորում, նրանք չեն պլանավորում 1 տարվա, 2 տարվա, 3 տարվա։ Նրանք կարող է պլանավորեն 50, 100 տարվա։ Այդ են սարքեն ինչ-որ պետությունների բանի մարդկանց գլխի, սարքեն ու 50 տարում հասնեն իրանց նպատակին, 100 տարում հասնեն իրենց նպատակին։ Ինչ ասես։ Նրանք այդտենց են։ Իսկ մենք գիտենք, թե այս ինչ որ մեկը մի հատ մեծահարուստ մարդ եկել է փրկի Հայաստանը, քաղաքական ոչ մի բան կյանքում ունեցած չկա, մարդը բիզնեսմեն տղա է, էսա ուժեղ Հայաստան ենք բերում,
Մի հատ քիթը տրորած մարդ են բերել, մի հատ հունացի են բերել, մի հատ հոլանդացի են բերել, Հայաստանի սահմանները հզորացնում ենք, ուժեղացնում ենք, սենց ենք անում, նենց ենք անում, դա տես չի, տղա ջան։ Դու լա պետք է մի 5 տարի պատգամավոր դառնաս, եթե դառնաս իհարկե։ Մի հատ դրա համը տենաս, ընդ է հեշտ աշխատելը, դա ոնց է կատարվում։ Հոնես պատահական չի։ Մի անգամից հայտ եք ներկայացրել, գալիս ենք իշխանություն, ուժեղ Հայաստան ենք բերում։ Ու մի հատարի իշխանությանը հաջորդ օրը մի հատ Սյունիքի վրա հարձակվում են, մի հատ տենանք ինչ ես անում։ Ինչ ես ասելու։ Ասելու ես Նիկոլն է մեղավոր։ Էսա Նիկոլի բերած խաղաղությունը մեր վրա վրաս հարձակվեցին։ Այդպես չես ասելու։ Բա ուրիշ ոնց ես ասելու։ Նիկոլը որ եկավ իշխանության, Նիկոլը գիտեր, որ Ալիևը սենց կհարձակվի մի անգամից Ղարաբաղին վերջ կտա ու մի հատ հայ չի թողի, որ ընդե մնան, սաղին կհեռացնի Ադրբեջանից։ Նիկոլի մտքով այդպես բան անցել, հա։ Իհարկե չի անցել։ Մարդը բոլորն էլ մտածել են, թե հիմա եթե դու ես մտածում, թե ես ինչ որ մեկը քեզ կարող է պաշտպանի, որ դու գաս, ուրեմն սխալ ես մտածում։ Մենք արդեն 100 քանի տարի այդ կարգավիճակում ենք, ինչքան կարանք սպասենք, որ այդ ինչ որ մեկը մեզ ինչ որ բանով օգնի։ Էդա գանք, ուժեղ։ Հասկացանք, ուզում եք պատգամավոր դառնալ, մի քիչ գաստուկ մաստուկ կապեք, էլ չեք ուզում Ռուսաստաններում խոպանից մոպանից թարգել եք արդեն, հասկացանք, այդ մակարդակին եք հասել, որ էլ խոպանի բան պետք չի, ստերից էլ խոպանիցների պահանջ չկա Ռուսաստանում բան, հասկացանք, հիմա ուզում եք Հայաստանում փող ունեք, ուզում եք Հայաստանում դիրքավորվեք, հասկացանք, սա հասկացանք, բայց մի անգամից որ մարդկանց խափելով ասում եք գանք իշխանության ուժեղ սենց բան, այդ լոլոն մի կարդացեք, մարդիկ հայվան չեն, հասկանում են։ Ես մարդը լավ վատ հիմա արդեն երկիր է սարքել, լավ վատ, շատ հլադեր վատ բաներ կա մեր երկրում, նույնիսկ հիմա Նիկոլի ժամանակ, բայց երևի մի անգամից դժվար է այդ ամեն ինչը կարգավորելը, երևի դժվար է այդքան հեշտ չի, որ հեշտ էր կարգավորել էլի մի անգամից, ժողովրդի աչքի լույսը կդառներ, մեկի աչքի լույսը չէր դառնա, մեկի աչքի գրողը, երևի դժվար է, չէ, այդքան հեշտ չի, բայց դուք մի հատ սենց ուժեղ, գանք ուժեղ, չէ, տղա ջան, այդպես լում չի, հլա մի հատ պատգամավոր կդառնաս, քեզանից կսկսեն քո խոստումները պահանջելը որպես պատգամավոր, որ դու կանես երկրի ժողովրդի համար, ըսկի հիմա ես քո էջին, քո մեսենջերին, ձեր մեսենջերներին գրում եմ, ինչ չեք պատասխանում, դուք որ պատգամավոր դառաք, ինձ պատասխանելու եք, ես հիմա ձեզ լավ խորհուրդներ եմ ուզում տամ, հարցեր կա, ձեզ օգնեմ, ձեր ուզած հարցերում, դուք ինչ չեք պատասխանում, դուք որ պատգամավոր դառաք, հասարակ պատգամավոր, չեմ ասում վարչապետ, դուք պատասխանելու եք ինձ, իհարկե չէ, ձեր ցավը տանեմ, հա, այտենց ժողովրդին հոխափելով բանով չի, հա, ընտրություններն էլ նենց է, որ աշխարհը ում ընդունում է, նա էլ ընտրվելու է, աշխարհը այսօր ընդունում է Նիկոլ Վավաևիչին, Նիկոլ Վավաևիչին, նրան էլ ընտրելու է աշխարհը, դու գիտեք, թե ամեն ինչն է, հա, ասեն ժողովրդի ձեռը, չէ, ձեր ցավը տանեմ, ձեզ ոչ մեկ չի ճանաչում, ու այն սկզբից ոնց ասել եմ, այն պատերազմի հարցներ, որ ասում է, հենց հիմնական հարցը հենց դրանում է, մարդը արդեն ծրագիր է դրել, խաղաղությունը ոնց է գնալու, Ադրբեջան, Թուրքիա այդ կողմերն էլ համաձայնվել են այդ ծրագրի հետ, որ խաղաղությունը սենց գնալու է, սահմանները բացելու ենք իրար հետ, գալու ենք տալու ու խաղաղությունը ստեղծենք։ Հիմա այդ ուժերի հետ նրանք խոսալու են, նրանք բոլորը գիտեք, որ նույնիսկ հլա չեմ ասում Քոչարյանն ու Ազատիչը, հլա Սամվել Կարապետյանն էլ է Ադրբեջանում, ռոզիսկի տակ, այո, նա էլ է ռոզիսկի տակ, ով է խոսալու նրանց հետ, ոչ մեկը, ու այդ հենց էլ կարա պատերազմը լինի, չեք դնում ես ինչ այս տարաշրջանի վիճակը, այսօր, հայր ջան, ուզենք դա, մենք չուզենք, Ադրբեջանը, աշխարհի ամենագլխավոր աշխարհի համար ամենագլխավոր պետություններից մեկն է։ Այսօր արդեն Ադրբեջանով սլոցվում է ամբողջ Եվրոպան, ամբողջ ասիական, այդ Թուրքմենիայի, Ղազախստանի, բանից, ամեն ինչ արդեն լրիվ անցնում է Ադրբեջանի տարածքով ու նրանց մատակարարում են եւ նավթ, եւ գազ, եւ ամեն ինչ։
Վրաստանի տարածքով։ Ինչ արել մեր Նիկոլը։ Մեր Նիկոլը արել այն բանը, որ այդ գազամուղներից, այդ նավթամուղներով բանով Հայաստանի տարածքով էլ գնա։ Մի բան էլ մենք շահութաբեր, մեր երկիրը շահութաբեր լինի։ Ինչ են ուզում այս նորերը, ասինքն հին նորերը, ոչ մի բան էլ չեն ուզում։ Նրանց մեր հյուսային աղբերը ոնց ասում են, նրանք էլ նենց անում են։ Երևի ինչ որ բան հավատացրել է, էլի, որ սրանք էլ հավատում են, բայց այս 100 տարվա պատմությունը մեզ հերիք չի, որ մի հատ նորից մեզ ինչ որ բան հավատացնեն, ինչ որ բան ասեն, մենք էլ վեկանենք ու հավատանք, էլի։ Հերիք չի, հա, այս 100 տարվա պատմությունը։ Արդեն ըստ գիտակ ինչ են ասում։ Արդեն 1828 թվի մասին են խոսում, որ 1828 թվին Ռուսաստանը այս տարածքները ազատագրել է Իրանից։ Էլ դաշե չասեմ ինչեր են խոսում, կհասկանաք, որ Հայաստանը 1828 թվից հետո բան է անում, այդ պայմանավորվածությունները լրիվ խախտում է, պատկերացնում եք, 1828 թվի պայմանավորվածությունները խախտում է, Հայաստանը, Ամերիկային բերել է այս տարածքներ, պատկերացնում եք, բայց ես ով էր խնդրում 1921 թվին հայկական պատմական համարվող տարածքները տակ Ադրբեջանին ու այդ տարածքները դառնան իրական Ադրբեջանի տարածքներ։ Ձեզ ով էր խնդրում։ Այդ են արել։ Հիմա ինչ եք ուզում։ Ժողովուրդ ջան։ Այսօր ստեղ ես հայերը սա հավաքված ինձ համացանցում այս են ստենում են ու բանից դուրս է գալու ին վրա լավ կատաղած են ստեղ։ Գնացի բարև բան դες դեն մեկից մի անգամից սկսին առանց որևէ մի մարդու անունի տալուց, առանց որևէ ես Նիկոլի մերը, ես նրա կնիկը, ես նրա էսը, ես նրա այնը, սկսին տենց խոսալ, որ ինձ կատաղացնեն։ Հասկանում եք, ժողովուրդ ջան։ Ոչ վերևն Աստված կա, ամեն ինչ տենում է մեր Հայաստանին, վրա Աստված արդեն իր ձեռը դրել, պահում է ու պահելու է։ Դուխով մնացեք, արխային մնացեք, սա լավ է լինելու։ Բագի եթե մարդիկ չեն հասկանում, նրան հասկացնում ես, նա քեզ ուրիշ բաներ է սկսում ասել, սկսում է հայհոյել, ես մի բան է, մի բան։ Այսօր ինձ հետ կատարվեց նման բան։ Ես այնա բան չեր մնացել արդեն, բայց դիմացա։ Մարդիկ են, չեն հասկանում, որ ասում ես, մեզ բանում ճիշտ չես ասում, այն բանում ճիշտ չեն հասկանում մարդիկ։ Չէ, նույն բանն են կրկնում, ինչ որ ըտե են ասում այդ ընդդիմադիրները։ Նույն բաներն են կրկնում, ուրիշ նորություն չեն ասում։ Մեկ էլ հայհոյում են նա, նենց հայհոյում են։ Ասում եմ, բա ձեր երեխան, ասում եմ, երեխանց տարան կոտորեցին, ասում եմ, բան չի ձեր երեխեքը ստի ծլում, ծաղկում, այդ հայերեն բարել չգիտեն, հայերեն տարել չգիտեն։ Բա տարեկն դե էլի տարեկն դե պաշտպանեն Հայաստանը, բան, այդ որ մեծ ստեից խոսում եք։ Մեկ էլ տենց ասում եմ, նրա կտրողի ինչ գործ ունեն ընդդիմ երեխեք։ Դե տենց է, այ մեկն նենց են ասում, մեկը նենց են ասում, բայց ուզում են ստեից կառավարած լինեն։ Դե ես էլ որ համացանցում խոսում եմ, լավ վատ հետևորդներ ունեմ, բան նեղվում են մարդիկ ինձանից։ Թե ինչի եմ ես, ասենք, վարչապետին պաշտպանում։ Ես չեմ կարողանում իրանց հասկացնեմ, որ ես հայրենիքի երկրի համար եմ։ Եթե այսօր մի ինչ որ մարդ կա, որ Նիկոլից ավելի գրագետ էս ամեն ինչը առաջ կտանի, այսօրվա այս վիճակը ավելի ճիշտ տեղով կտանի։ Ես կասեմ, բերեք նրան ընտրենք, բայց այսօր ես չեմ տեսնում, հորիզոնում չկա այդ մարդը, գոյություն չունի, հասկանում եք։ Եթե մի մարդ ու տեղ գիտեք, ասեք, այս մարդը կարա մեր երկիրը տանի ճիշտ ուղով, Նիկոլից ճիշտ ուղով։ Մեկը բերի էլի, մեկի անուն տվեք, ասեք, այս մարդը կտանի։ Ես չեմ տենում, այսօր Հայաստանում ով ուզում է վարչապետ դառնա, ով ում պատերժ կա անում, էս մի բան, լիշ բն Նիկոլին հանեն արանքիցը, ու ես այդտեղ միայն տենում եմ այդ Նիկոլին արանքից հանելու մի բան, ով էլ գա, նույն օրը փոխելու է դատախազին, նույն օրը փոխելու է միլպետին, սահմանադրական դատարանի դատավորներին, ով խելոք չմնա գյուլելու են, մի անգամից այդ բռնագանձման օրենքը հեչ են անելու, ամեն ինչը սախ զրոացնելու են, ամունիստիային հայտարարելու ու գնաց կաշը, թազա թալան։
Եվ վերջ, ուրիշ ոչ մի բան չի լինելու։ Էդ է լինելու։ Ես ուրիշ ոչ մի բան չեմ զգում, որ ուրիշ բան կատարվելու է։ Ուրիշ ոչ մի բան չի կատարվելու։ Դե, ստել ես ասեմ, որ ասենք Հայաստանին հենց ուժեղ քննադատող կողմը 95%-ը ադրբեջանահայությունն է։ Ադրբեջանահայությունը։ Կիրովաբադցի, Բաքվեցի, Սումգայիցի, Ղարաբաղցի, այդ բոլոր Ադրբեջանից եկած հայերը, որ 95%-ը Հայաստանի կողմնակից չի։ Այնց խելացի բան չեն ասում, հասկանանք էլի։ Հասկանալու բան չեն ասում, են ասում են, յուր տարավ երեխանցը կտորեց, եթե Թուրքի հետ բրաշիլ դեր։ Այսօր ինձ ասում է, երեխանցը յուր տարավ կտորեց, եթե Թուրքի հետ բրաշիլ դեր։ Ինձ տենց են ասում, իրաց լեզվով։ Ասում եմ, տղեկ ջան, ձեր ցավը տանեմ։ Հիմա բերեք 45 թվին Հայաստանը 41 թվին ով էր ղեկավարում։ Այդ շամորդին 300,000 հային յուր ղարգեց Գերմանիա կտորիլ տվավ, որ նեմեսների հետ բրաշիլ դեինք։ 300,000 հայի։ Ասում ես ասում, հա դե նա ուրիշ էր ամա, նա սովետական միություն էր։ Ինչ տարբերություն, կարող է դա Հիտլերն ասել էր, ես Հայաստանի վրա եմ հարձակվում կամ ես իմ ինչ։ Այդ տենց են, ինչ ասես, մարդկանց ինչ ասես, ժողովուրդ ջան, չես կարողանում բոլորին էլ բացատրես։ Ամեկի գլխամը մի փութարին կա։ Մեկ ուզում է կռիվանի հետ, մեկը նենց։ Ոնց որ մեր իմ ախպեր Գևորգ Առաստամյանին են շատերը բանանում։ Գևորգ ջան, էտա դենում եմ ինձ լսում ես։ Այսօր իմ բնիկ իմ գյուղացիները ինձ հետ արդեն հասել էր նրան, որ երևի էսա իրար տալիս ենք։ Լսում ես, չէ՞ Գևորգ ջան։ Այս դե ես արդեն 66 տարեկան մարդ եմ, ես ու բան չեմ նստեմ ես ընդի ճամփի տեղ կռիվանեմ։ Հա, մի քիչ ձենս բարձրացրի, խոսա, դե չեն հասկանում։